Նախագիծը երկար քննարկվել է աշխատանքային քննարկում, հետո անձնաժողովի նիստում։ Երկու կարևոր մատնանշում, քիչ առաջ Տիկին Սարգսյանն ասաց, որ միավորումից ԱԻՆ ակադեմիայից որևէ դասախոսական կազմից կրճատումներ չեն լինի, և մեր գործընկեր Արգիշտի Գևորգյանի բարձրացած հաստին վստահեցում եղավ, որ կրթամալիր ընդունվելու համար պարտադիր պայմանը զինված ուժերում երկամյա ծառայություն։ Մի հեռուստատ ինտերնետային հաղորդում կա, այսպիսի մի միտք մի անգամ լսեցի, ասում են, լսում ես կառավարության ծրագրերը, մեգա նախագծերը, փոփոխությունները, դիվերսիֆիկացիա, ասում ես, այսինչ լավ, ասում, բայց մեկ էլ որ հիշում ես, այս են կառավարությունն է, որ հայտարարել էր պատերազմ փողոցային առևտրին, և իր իսկ հայտարարած պատերազմում պարտվել էր, հասկանում ես, որ վերջը։ Տիկին Սարգսյանը հիմա էլի կասի, ախր ես ինչ կապ ունեմ, Տիկին Սարգսյանը նորից եմ կրկնում, այն բանտիկով փաթաթված նախագծերը, որ բերվում են այստեղ, սա մի իրականություն է, կամ մյուս իրականությունը, Գառնիկ Դանելյանի ասած իրականությունը, պարեկային ծառայությունը Խուդինյան Արտուրով քաղաքական իշխանության քաղաքական պայքարի մեջ դերակատար է։ Երկու-երեք օր առաջ հանձնաժողովի նիստում եմ հարցրել, եթե ամփոփիչ ելույթում տեղեկություն ունեք, ձեր գործընկեր պատգամավոր Սիմոնյան Աշոտի վրա պատգամավորն է, վաղը մի օր լինելու եք նաև ընդդիմություն, Սիմոնյան Աշոտի վրա 40-ից ավել կարմիր ու սև բերետավոր հարձակվել էին, մինչև հիմա մի ոստիկան պատժված չի, ծառայողական քննություն, 4 ամսվա մեջ ներքին գործերի նախարարություն ծառայողական քննության արդյունքները չգիտի, այսօր ժամը 2-ին Աջափնյակի դատարանում 10 քանի հոգի մեր քաղաքացիների դատնա, նայում ես խեղճ ու կրակ մի կին, որպես ոստիկան, ծեծողան, նայում ես 2 մետրանոց, բոյով կարմիր բերետավորները, որպես տուժող են հանդես գալիս։